Այս անգամ Գյումրին գովերքով երկով Գյումրու ժողովրդական գործիքների պետական նվագախմբի բեմում մենահոմերգը մեկնարկում է երիտասարդ կատարող Արման Խաչատրյանը։ Ժողովրդական հին ու հայտնի երկացանկը Գյումրեցի մեծ ու փոքր հանդիսատեսի դատին է հանձնում Արման Խաչատրյանը ներկայացնելով իրեն բնորոշ յուրահատուկ ձևով։ Նպատակը ազգային երգը պրոպագանդելն է, ազգային երգը տարածելը, մեր աշուական, լուսանական, ժողովրդական երգերը երգելը, քանզի ունենք դրա կարիքը այսօր։ Գործիքների պետական նվագախումբը մշտապես բաց է տաղանդավոր մենակատարներին հյուրընկալելու ազգային երգն ու երաժշտությունը հանրահռչակելու գործում։ Ինչ ունենք հանդիսատեսին տալու, ուրեմն հոգևոր սնունդ, ամենակարևորը։ Գյումրու ժողովրդիքները գնալով բարգավաճում է, տարածվում են ամբողջ հանրապետությունով մեկ, որը շատ մեծ նշանակություն ունի այսօր նոր սերունդի համար, քրտական ծրագիր կարելի համարել իրան։ Գյումրու հանդեպսերն ու մշակութային ոգին է, որ Հայաստանի տարբեր կողմերում ապրող արտիստներին կանչում է հայրաքաղաք, մշտապես հյուրընկալում, սիրում ու հիշում տաղանդավորներին։ Որպես այդպիսին մենահամերգը առաջինը չէ, բայց ինչու Գյումրիում, ասեմ, այնպես ստացվեց, որ գյումրեցիները ինձ սիրեցին, իմ երգը սիրեցին, որպես քննություն ուզեցանք այսօր հանդիպումը ներկայանալ։ Աստղիկ Խաչատրյան, Պանովանիսյան, Հայկ Կապելյան, այսօր։